Հուլիսի 20-ին Սյունիքի գյուղական համայնքում տեղի ունեցավ Գյուղարդ Փակբաժնետիրական ընկերության նորակառույց սպանդանոցի բացման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառմանը մասնակցում էին Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Մաքսիմ Հակոբյանը և բարձրաստիճան այլ հյուրեր։ Ներկաները շրջեցին արտադրամասում, ծանոթացան մորթման համակարգին։ Այստեղ հիմնականում իրականացվելու է ոչխարի մորթ։ Մորթման արտադրամասը կառուցված եվրոպական բոլոր ստանդարտներին համապատասխան, տարածաշրջանում նման գոյություն չունի։ Հիմնականում կատարվելու է ոչխարի մորթ, և մորթած վիճակում ենք տես տալու Իրանի Իսլամական Հանրապետությանը և փաթեթավորած, նայած իրանց պահանջարկը ինչպիսին է։ Ընկերությունը պայմանագիր է ստորագրել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որտեղ էլ հիմնականում ապրանքը արտահանելու են։ Նայած պահանջարկ ինչքան է, կարող է իրանք մի օր ուզեն 1 տոննա տանեն, մի օր ուզեն 15 տոննա տանեն։ Այսօր լուրջ խնդիր է գյուղատնտեսական կենդանիների բակային համատարած սպանդը, ՄՍ-ի և ՄՍՀՄ-թերքի միջազգային չափորոշիչներին չհամապատասխանող պայմաններով տեղափոխումը և վաճառքը։ Լրագրողների հետ հարցազրույցներից մեկում ասել է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարը. ուստի մարզային սպանդանոցների հիմնումը թույլ կտա խուսափել խնդիրներից և ՄՍՀՄ-թերքի արտադրության անվտանգ շղթա զարգացնել։ Հոսքագիծը միջև ՄՍ-ի մաքրման տեղ, նրանից հետո արդեն ձերքում, ինչպես ընդունված է ամբողջ եվրոպական երկրներում։ Աբարոդովան հիմնական լրիվ գերմանական է, մանտաժարել են լեհերը մեզ հետ միասին, ամենակարևոր որ ստերիլ մաքրություն։ Արտադրամաս կարող են ոչխարներ բերել և Հայաստանի տարբեր շրջաններից և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից։ Գյուղարտընկերությունը նույնպես զբաղվում է մանր եղջերավորների բազմացմամբ, միայն մեկ ֆերմայում ոչխարների թիվը 2000-ից հասցրել են 10000-ի։ Արտադրամասն աշխատելու է երկու հերթափոխով, մեկ հերթափոխի աշխատակիցների թիվը հասնում է 35-ի։ Բացի տեղացիներից արտադրամասում աշխատում է նաև 3 Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի՝ մորթ կատարող, անասնաբուժ և մոլա։ Բացի մեր աշխատողներից ներվա նաև 3 Իրանի աշխատակիցներ, իրանց վիզը կտրողը, անասնաբուժը և մոլլան։ Իրանց մոտ ընդունված սովորույթը, դա պարտադիր պիտի լինի։ Համապատասխան թույլտվությունը ստանալուց հետո ժամանակակից մոդելային սպանդանոցը սկսելու է աշխատել և նպաստելու է սպառողներին անվտանգ ՄՍ-ի և ՄՍՀՄ-թերքի մատակարարմանը։ Ի դեպ, նախքան սպանդանոցի բացումը հյուրերը այցելեցին նաև նորակառույց մարզադաշտ, որտեղ ծանոթացան հեռանկարային ծրագրերի ընթացքին։ Այստեղ շուտով կառուցվելու է եզակի նոր համալիր։ Ամռան այս շոգ օրերին առաջնային է դառնում ևս մեկ կարևոր ու կենսական նշանակության հարց՝ սննդամթերքի անվտանգությունը։ Ճիշտ է, այս օրերին շատերը գերադասում են թեթև սնվել, ասենք աղցաններ կամ բանջարեղեն, բայց կան ընտանիքներ, ովքեր միսն ու կաթնամթերքը իրենց սննդակարգից երբեք չեն առանձնացնում, կապ չունի ամառ է թե ձմեռ։ Գոյություն ունեն չափորոշիչներ, որոնք սպառողը պետք է իմանա և կիրառի կենցաղում։ Նախ և առաջ գնումներ կատարելուց պարտադիր կարդալ ժամկետը, ջերմային ռեժիմը, նայել մակնշմանը։ Ըստ այդմ էլ պարզ կլինի տվյալ սննդակարգը դամթերքը պիտանի է օգտագործման համար, թե ոչ։ Միս գնելու դեպքում նույնպես պետք է ուշադիր լինել։ Նախ և առաջ այն պետք է լինի ոչ թե կախված, այն պետք է լինի սառնանի մեջ, առաջի հերթին։ Այսօր դրսի ջերմությունը 30 աստիճան է և ավելի բարձր։ Իսկ նման ջերմային ռեժիմում, եթե դրված է ցուցապեղկին առանց սառնանի, եթե կլինի միս, ուրեմն նրանից օգտվել միանշանակ չի կարելի, որովհետև նման ջերմային ռեժիմում սալմոնելիզային և միկրոբային դաշտը շատ արագ ձևով զարգացում է ապրում և որը կարող է վտանգի աղբյուր հանդիսանալ բոլոր ընտանիքների համար։ Դրա համար մթերքը գնելուց անմիջապես պետք է լինի սառնարանը։ Մյուսը դեռ կլինի խոզի, մանրի, թե խոշոր եղջերաուրի մսեղիկ, նրանք բոլորն էլ ունեն ես խորհուրդ կտամ, որ հիմնականում այն մսեղիկները, որոնք ունեն մուգ շագանակագույն գունավորում, դրանք կլինեն ծեր հասակի և որը կարող է լինել վտանգի աղբյուր հանդիսացող կենդանիների, կարող է տնտեսվող բանը հաճախորդը չիմանա։ Դրա համար մի ձգտե գնեցեք վարդագույն, մարմարի գույն ունեցող մսեղիկները, որոնք երիտասարդ կենդանների մսեղիկներ են և որոնք կլինեն թարմ վիճակում։ Մսեղիկը եթե թարմ է, ապա մատի հպումով նա անմիջապես վերականգնում է իր տեսքը, իսկ եթե ոչ, նա չի վերականգնում։
Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության Սյունիքի մարզային կենտրոնի պետ Արթուր Խաչատրյանը խորհուրդ է տալիս, ավելին պահանջում է հեռու մնալ փողոցում վաճառվող անհայտ ծագման սննդամթերքից, քանի որ դրանք կարող են տարբեր հիվանդությունների պատճառ դառնալ, հատկապես կաթնամթերքը պետք է գնել առանձին տնտեսվարող սուբյեկտներից։ Կաթնամթերքը պետք է գնել տնտեսվարող սուբյեկտներից։ Ես խորհուրդ չեմ տա փողոցից ընդհանրապես կաթնամթերք գնելու, որովհետև փողոցում վաճառված ամեն մի տեսակի մթերքը կաթնամթերքին է վերաբերում, բոլոր տեսակի մթերքներին է վերաբերում, հատկապես կաթնամթերքին։ Դուք չգիտեք բրուցելոզով հիվանդ կենդանու կաթնամթերք է թե ոչ, տուբերկուլյոզով վարակված կենդանու մսերք է, որովհետև մենք ապրում ենք այնպիսի մի տարածաշրջանում, որ ստենց ասեմ, տարափոխի կանցողի ճանապարհներ են լրիվ, որը կապված է Լեռնային Ղարաբաղի հետ, միաժամանակ ասեք Ելաղներից են բերում իջածտում ներքև, կարող են լինել Գորիսից, կարող են լինել Սիսիանից, կարող են լինել Ղափանից, դրա համար միանշանակ տնտեսվարող սուբյեկտից, իսկ տնտեսվարող սուբյեկտից գնելու ժամանակ ձգտեք արտադրությամբ պատրաստված մթերքները, որոնք անցել են պաստելիզացման, որոնք ապահովել են անվտանգությունը, ունեն բոլոր չափորոշիչները անվտանգ օգտագործելու համար։ Ինչ վերաբերում է պանիրներին, նույն կարգով նաև վերաբերում է պանիրներին, որոնց վրա կա մակ նշումներ, թե երբանից են նրանք աղադրվել, որը եւ տալիս է, եթե 45 օրեկանից բարձր է, նշանակում է նա պիտանի օգտագործման համար, եւ նման կարգի պանիրներ են, որ վաճառվում են տնտեսվարող սուբյեկտների մոտ։ Իսկ փողոցում նման կարգի մթերքներ միշտ էլ կան եւ միշտ էլ ներկայացում են համտեսելու համար եւ գնում կատարելու, պետք է հեռու մնալ նման տեսակի մթերքներից։ Ձկնեղենի սիրահարները ձուկ գնելուց պետք է օգտվեն միմիայն մասնագիտացված խանութներից, ձուկը նույնպես շուտ փչացող սննդամթերքների թվին է պատկանում։ Մեքենայի մեջ փողոցում պատահական վաճառվող ձկները, որոնք վաճառում են եւ ասում են, որ թարմ ձկներ են, նման կարգի ձկներից պետք է հեռու մնալ։ Այն ձկները, որոնք վաճառվում են տնտեսվարող այն սուբյեկտներում, որոնք ունեն չափորոշիչներով ապահովված ջրավազաներով, ջրի մեջ ապահովում են, որոնք եւ ջերմային ռեժիմն են ապահովում, եւ միաժամանակ ապահովում են նրանց թարմությունը, ձուկը շատ արագ փչացող է, հատկապես նման ջերմային ռեժիմում կես ժամն էլ բավական է, որ նրա մեջ փրոտիկի պարունակությունը, որ գտնվի նրա մեջ, նա լինի արդեն վտանգավոր ամբողջությամբ, եւ դու գնելով տանելով ձեր տուն, եփելուց հետո էլ որ օգտագործեք, անպայման արսորական տրակտի խանգարումներ կառաջանան։ Եվ ի գիտություն բոլոր սպառողների, եթե վաճառակետերի ցուցափեղկերում ժամկետանց որևէ սննդամթերք եք նկատում, պարտադիր դիմեք սննդամթերքի անվտանգության մարզային ծառայություն։ Ցուցափեղկը, որտեղ վաճառքի իրականացում տվյալ մթերքները, վաճառքի, այնտեղ ժամկետած ապարանքներ իրանք չունեն գտնվելու։ Եթե մատակարարի հետ նրանք ունեն պայմանավորվածություններ հետ վերադարձման, ապա նրանք պետք է գտնեն մեկ այլ սառնարանում եւ ցելոֆանի տոպրակների մեջ սննդամթերքի համար անվտանգ, որտեղ միանշանակ գրված լինի հետ է վերադարձվում մատակարարին, միանշանակ, որպեսզի դա կլինի ճիշտ։ Իսկ եթե նույն ցուցափեղկը, որ վաճառքի է, կլինի եւ ժամկետանցը, եւ դա չի կարելի, արգելվում է։ Եվ ես եթե կստանամ ահազանգեր այն տնտեսվարող սուբյեկտներից, որտեղ կլինեն նման կարգի, նույն ձևով այնտեղ իրականացվեն համապատասխան նմուշառումներ, կուղարկվեն ստուգման, եւ անհրաժեշտության դեպքում ռիսկանության աշխատանից ելնելով իրականացվեն ստուգումներ։ Ելնելով տակ եղանակից եւ բանջարեղենով համեմատաբար հարուստ ժամանակամիջոցից շատ-շատերը խուսափում են պահածոներ գնելուց։ Այնուամենայնիվ հարկ է նշել, որ գնելու դեպքում կարդալ տուփի գրառումները, առանց ժամկետը ստուգելու ոչինչ չի կարելի գնել։ Քաջարանյան ամառային ճամփար 2013-ի առաջին հերթափոխի մասնակիցները անցած շաբաթ հրաժեշտ տվեցին ճամփարին։ Վերջին օրը երեխաների համար տոնական էր եւ միջոցառումների շարք էին նախատեսել, որը սկսվեց հանդիսավոր տողանով։ Տողանի հրամանատար ընկեր Հակոբյան, արևիկներ ջոկատը թվով 20 հոգի պատրաստ է առաջին հերթափոխի ավարտի հանդիսավոր տողանի։ Ջոկատ, մեր նշանաբանն է։ Կարմի ջոկատ է կարի։ Միշտ պատրաստ ենք պայքարի, կարմիրներն են խաղի մեջ, կպայքարենք մինչև վերջ։ Ճամփարականների հրաժեշտի տոնական օրվան ներկա էին Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանն ու հոգևոր հովիվ տեր Ահարոն Քահանամելքումյանը։ Երկշաբաթյա ճամփարի ընթացքում Վարդան Գևորքյանը մշտապես երեխաների կողքին էր, ամեն օր հետաքրքրվում էր ճամփարի առօրյայով եւ հատկապես ուշադրության կենտրոնում էր պահում երեխաներին մատուցվող սննդի որակի հարցը։ Առաջին հերթափոխը անցավ հաջող եւ քաղաքապետն իր գոհունակությունը հայտնեց աշխատակազմին։ 12 օրը կարծես թե ակնթարթ էր, կարծես թե
երեք էր, որ մենք նախաձեռնեցինք այս գեղեցիկ միջոցառումը, որը մեզ համար ավանդական է, բայց 12 օրվա ընթացքում ես նույնիսկ նայելով տեսնում եմ, որ բավականին բան փոխվել է, փոխվել է դեպի լավը, և համայնքն է զգում ձեզ, ինչպես մեմբրան ձեզ զգաց, ինչպես սիրտ ձեր քայլերը համահունչ էին յուրաքանչյուրիս սրտերի զարկերի հետ։ Մեր անկեղծ շնորհակալություն ձեզ, երիտասարդներ, սիրելի տնօրեն, սիրելի ավագ դասիրակ Հակոբյան, ես ուզում եմ առանձնահատուկ ձեզ ասել շնորհակալություն, ձեր փորձը դուք ի նպաստ դրեցիք մեր համայնքում ամռան այս գեղեցիկ օրերը լավ անցկացնելու համար։ Սիրելի ճամբարականներ, այն նայում ենք և ապագան կարծես թե նշմարվում է։ Երագույնը, ես համոզված եմ, մեր հայոց պետականության խորհրդանիշը, նաև դուք ամփոփում եք ձեր մեջ, դուք ինքներդ կրում եք այդ խորհրդանիշը, և համոզված եմ, որ այս գեղեցիկ օրերը, որ դուք անց եք կացրել միասին, անկասկած երագույնը ձեզ մտերմացրել է, երագույնը թեկուզ դուք դպրոցում միասին սովորում եք, բայց ճամբարը էլ ավելի յուրահատուկ էր։ Վստահ եմ, որ 12 օրերը մեր երեխաների համար անցել են շատ հագեցած, իրենք անց են կացրել շատ լեցուն հագեցած օրեր։ Ճամբարականների, նրանց ծնողների և իմ անունից իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Հովանավորին, Հանձին, Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատի տնօրեն պարոն Մաքսիմ Հակոբյանին և տնօրինությանը, նախաձեռնողներին, Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանին և աշխատակազմին։ Եվ ուզում եմ ասել, որ Հովանավորի և նախաձեռնողների այս յուրահատուկ հոգացությունը մեր համայնքի երեխաների հանդեպ մեզ շատ պարտավորեցնում է։ Այս անգամ շեշտը դրվել էր երեխաներին տարածաշրջանի հոգևոր արժեքներին ծանոթացնելու վրա։ Ճամփարականների համար դա նոր գիտելիքներ ձեռք բերելու հնարավորություն էր։ Տեր Ահարոն Քահանամելքումյանը կարևորեց երեխաների համար նման միջոցառումների կազմակերպումը և աղոթեց նրանց համար։ Այն համագործակցությունը, որ մենք ունենք, հա, դպրոցներ, այցելության, առանձին դասընթացներ, ծնողական ժողովին պարտադիր մենք ներկա ենք ու փորձում ենք ինչ-որ կերպ քրիստոնյական այն մաքուր հոգին ներդնել և ձեր ծնողների, և ձեր հոգիներից ներս։ Երկշաբաթյա ճամփարի առօրյայի մասային կազմում նաև սպորտային ու երաժշտական մրցույթները, ընթերցանության ժամերն ու հետաքրքիր ժամանցային ծրագրերը։ Աչքի ընկած մասնակիցներին քաղաքապետը պարգևատրեց շնորհակալագրերով։ Ալեն Ավանեսյանին։ Ռոման Խաչատրյանի։ Ճամփարի ընթացքում երեխաները յուրացրել են ձեռքի հետաքրքիր իրեր պատրաստելու գաղտնիքը և դրանցից մի քանիսը նվիրեցին քաղաքապետին։ Սովորեցինք, որ պատրաստել հետաքրքիր իրեր, հետաքրքիր առարկաներ, մենք պատրաստել ենք օրիգամիներ, սրտիկ, խնձոր, կարապներ, շատ հետաքրքիր էր անցնում օրերը ճամփարում։ Նոր ընկերներ եմ ձեռք բերել, մի խոսքով ճամփարում օրերս լավ են անցնում։ Շատ կկարոտեմ ճամփարի ուսուցիչներին, բայց նաև չեմ մոռանա, որ շատ բաներ եմ սովորել։ Սովորում ենք պարեր, երգեր, որը մենք չգիտեինք, ուրախանում ենք, իրար հետ զվարճանում ենք, ձեռք ենք բերում նոր ընկերներ, կարողացել են պատրաստել օրիգամի և պլաստրինով այլ աշխատանքներ։ Ճամփարում շատ լավ է, ես ափսոսում եմ, որ արդեն ճամփարը վերջանում է, և կուզեմ, որ նորից ճամփար լինի։ Այստեղ շատ խաղեր են խաղում, նկարում ենք, ես ափսոսում եմ, որ ճամփարը ավարտվում է, և ուզում եմ, որ նորից էլի ճամփար գամ։ Այնուհետև ջոկատները հերթով հանդես եկան հաշվետ ու ելույթներով։ Մենք ճամփարի սանիկներ, մենք պատմություն չենք հանդուրժի, մենք ճոկատում ուժեղների։
Ճամփարի ընթացքում գովելի նախաձեռնության բերին հանդես եկել նաև երկրորդ ճամփարի մասնակիցները։ Նրանք որոշել էին իրենց ճամփարային օրերը հիշարժան դարձնել բարեգործությամբ։ Բազում միջոցառումներ են քարել, կատարեցինք ֆլեշմոբեր, գրքի ընթերցում, երկու օր առաջ կատարվեց ցուցահանդես վաճառք, ակցիա, որի գումար 74,000 վաճառվեց, երեխաներ իրենց ձեռքի աշխատանքներ նկարները վաճառեցին։ Եվ այդ գումարով այսօր հիվանդ երեխաներին, քաջարանի եւ միայնակ ծերերին, երեխաներին գրքերով եւ քաղցրավենիքով, իսկ միայնակ ծերերին սնդամթերքով մոտ 13,000 դրամի արժողությամբ բաշխվեց եւ բոլորը շատ գոհ եւ ուրախ էին, մանան երեխաները շատ զարմացած եւ ուրախացած, չնայած անցյալ տարի էլ արեցին, բայց հիմնական բազմազավակ երեխաների ընտանիքներին։ Բազմաթիվ միջոցառումներ են կանում, երեխաները սիրում են, չեն ուզում գնալ տուն, պարզապես այդ շատ լարվածությունը արդեն վերջին օրերին զգացվեց, հոգնածություն ավելի ճիշտ։ Շատ լավ անցավ, ես տխրում եմ, որ ճամփարը ավարտվեց։ 2013 թվականին հաճախեց ճամփար, շատ բաներ սովորեցինք, կար դիզայներ Սուշուհի, նա մեր ձեռքի աշխատանքներ սովորեցրեց, նաև նկարեցինք և տարեցինք, վաճառեցինք և կարիքավոր ընտանիքների համար առևտուր արեցինք, շատ լավ էր ճամփարում, կուզենայի, որ ամեն տարի լիներ, հաճախեի, սովորեցինք մեծերին հարգել, տղաներ աղջիկներին հարգել և շատ բան սովորեցիք, շատ գոհ եմ ճամփարից։ Առաջին հերթափոխն ավարտվեց տոնական ճաշով, առաջին և երկրորդ ճամփարի մասնակիցները միասին ճաշելուց հետո Բաքում շուրջ բարբրնեցին։ Հուլիսի 25-ին մեկնարկելու է ճամփարի երկրորդ հերթափոխը, որի նախապատրաստական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Երրորդ տարին անընդմեջ World Vision միջազգային բարեգործական կազմակերպության կապանի գրասենյակն անցեկացնում նարնջագույն գնդակ ֆուտբոլային մրցաշարը։ Մասնակիցները քաղաքի այն թաղամասերի թիմերն էին, որտեղ կազմակերպությունը ծրագրեր է իրականացնում։ Մրցաշարի անցկացման համար ընտրվել էր համար 5 հիմնական դպրոցի մարզադաշտը։ Մեկ շաբաթ շարունակ այստեղ մասնակից բոլոր թիմերը հերթով պայքարեցին առաջնության գավաթի համար։ Անցած տարի մասնակցել է 8 թիմ, այս տարի մասնակցել է 10 թիմ ընդհանուր։ Մրցաշարը անցակացում այս տարի օրինակ եղել է 2000-2002 թվականների միջև։ Երեխաները մեծ հաճույքով միշտ սպասում են ամեն տարի։ Այս տարի մի քիչ, մի քանի օր ուշացել ենք, երկու շաբաթ երևի ուշացել ենք, երեխաները ամեն օր հարցնում են, թե երբ պիտի մրցաշարը սկսվի։ Այս տարի էլի հաջողությամբ սկսեցինք, ավարտեցինք մրցաշարը, հետաքրքիր անցավ։ Առաջնության եզրափակչում հայտնվեցին Սարահարթ և Վահանավանք թիմերը, երկու թիմերն էլ ձգտում էին հաղթանակի, սակայն հաջողությունը Սարահարթի կողմն էր։ Դարպասապահ Դավիթ Սենիկյանը անզնորացաբար պաշտպանեց թիմի դարպասը, փոխարենը Վահանավանքի դարպասապահը շփոթվեց, երբ իրար հետևից հակառակորդի ուղարկած գնդակները հայտնվեցին իր պաշտպանած դարպասում։ Այդպիսով Սարահարթը նվաճեց նարնջագույն գնդակ 2013-ի գավաթը, երկրորդ տեղում Վահանավանքն է, երրորդ տեղում Բաղավերդ թիմը։ Լարված խաղեր, իրաքել էին շատ լավ խաղում, բայց չկարողացա մեզ կրել, շատ կարևոր գործեր իմ գործը և ես թիմին օգնել։ Առաջնության բոլոր մասնակիցները ստացան նվերներ World Vision-ի կողմից, պարգևատրումներ էին նախատեսվել նաև լավագույն դարպասապահի և կարգապահ թիմի համար։ Երկրային կյանքին հրաժեշտ տվեց վաստակաշատ մանկավար զինավար Տիգրանի Ավետիսյանը։ Ծնվել է 1920 թվականի Կապանի Արծվանի գյուղում, աշխատավորի ընտանիքում, ավարտել տեղի դպրոցը։ Միջնակարգ մասնագիտական կրթություն է ստացել Գորիսի մանկավարժական տեխնիկումում։ Աշխատանքային գործունեությունը սկսել է Հայրենի գյուղի դպրոցում 1943 թվականին, փոխարինելով մեծ հայրենական մեկնած մանկավարժին։ Ուսուցչություն է արել Ղափանի համար 2 Սյունիքի խորհրդային տնտեսության 3-րդ դպրոցներում։ 1976-77 ուսումնական տարում անցել է վաստակած հանգստի, երբ դասավանդում էր շինարարների թաղամասի համար 10 դպրոցում։
Զինավարտ Ավետիսյանի հուղարկավորությունը տեղի կունենա Գարեգին Նժդեի 2 կոտորակ 2 հասցեից, վաղը ժամը 12-ին։